Norris bari yere cu jogo vuracağım. Ուրեմն ասեմ ձեզ, որ շատ կարևոր է, շատ։ Մտեք բոլորդ մի քիչ բան ասեմ, համտրամատրություններդ կբարձրանա, համ էլ կհասկանաք Հայաստանում ովքեր ունենք ապրող։ Այդտեղ սկսեք մտնել, ժողովուրդ ջան, ես չեմ վրազում, դուք էլ մի վրազեք։ Հեսա ես ձեզի լիքը տեղեկություններ կտամ, որ դուք անպայման տեղյակ լինեք ամեն մեր քայլից, այսինքն մենք ինչ ենք արել։ Դրա համար պիտի իմ ազգը, Սպյուրքը, բոլորը տեղյակ լինեն, բոլորը, եւ ձեր կարծիքները կսպասեմ, որ հայտնեք։ Այսինքն բարի երեկո ձեզ, բարի երեկո ձեզ, ժողովուրդ ջան, եսի ասեմ ձեզի, որ այսօրը ժողովուրդ ջան, խնդրում եմ մի զանգեք ինձ, որ ես եթերի մեջ եմ։ Ժողովուրդ ջան, ուրեմն մի քիչ պարապ մնացինք նոր մեր տղերքով, մեր տղերքով, ու սկսեցինք տենալ ով ինչ ա գրում, ով ինչ ա խոսում, ինձի ով ա թերագնահատում, սկսեցինք մի քիչ զբաղվել դրանով, մի քիչ շատ ենք անտեսում, իրանք մի քիչ շատ են լկստվում, ուրեմն ասեմ, այդ ովքեր բաներ են գրում, ովքեր մտնում են, խոսում են սենց, ասեմ, որ բոլորը եղել են ստե, բոլորը մեզ հետ եղել են կորնի ձորում, ասեմ, որ պատկիրացում ունենակ, ես ձեզ ինչ եմ ասում, որ դուք հասկանաք իրանք իրանցից ինչ են ներկայացնում, որ դուք հասկանաք իմ ով ըլնելը, իմ ինչ գործանելը եւ իրանց տենց բաներ խոսալը։ Ուրեմն ցանկացած մարդ, եթե հանկարծ խոսա ինձանից, խաչակիների սակոից, ու կթերագնահատի, ժողովուրդ ջան, ինչ կարում եք ասեք, ինչ կարում եք գրեք, որովհետեւ ես ձեզ ավելի կմանրամասնեմ, ավելի, ինչ կա ձեզի կասեմ, հատիկ հատիկ, որ պիտի իմ ազգը ամեն ինչ իմանա։ Ուրեմն ասեմ ձեզ, մենք հրապարակում հավաքվեցինք, այդ որ ասում եմ, մենք իրանք էլ հետներս էլի, հա, իրար հետ պայմանավորվեցինք, ամեն ինչ իրա հունով գնաց, հելակ մեքենաներով հասանք կորնի ձոր, հա, կորնի ձոր միջև իմ հասնել ես մեքենաս, լավ էլի, ուրեմն կորնի ձոր հասնելուց, կորնի ձոր, իրանք մի քիչ ինձանից շուտ են հասել, ժողովուրդ ջան, երևի մի, իրանք ասում են կես ժամ, բայց կես ժամ չէ, երևի մի 15 րոպե ուշացա, այսինքն մեքենաս լիցքավորելում ու իրաց հետևից եկել եմ, էդի տևումա 15-ից 20 րոպե էլի, ես միջև եկել եմ, հասել եմ տեղ, ես եկա տեսա անդե արդեն մի թեթև աղմուկա ոստիկանների հետ, այդ ժամանակ ես հասել եմ ընդե, ինձի ճանաչելով, ինձի ճանաչելով, իմ տղերքը ասացին, հենա Սարգիսն եկավ, հրամանատարն եկավ, ոստիկանությունը ինձի հարց տվեց, ասեց, ինչ է, եկել եք ստե, այս բանը, որ դրել են չլամբավոր բանը էլի, եկել եք ստե անցնեք, այսինքն տակ մեզի անցնեք, մեր որով անցնեք, ասի ոչ, մենք չենք եկել ստե, տանք անցնենք, մենք եկել ենք ռստերի հետ բանակցենք, մեզի պետքա, որ մենք ռստերի հետ բանակցենք, մենք չենք եկել, մենք ձեր հետ կրվենք, այսինքն չենք եկել հայերով իրար հետ կրվենք, հասկանում եք, չէ, ես ձեզի ինչ եմ ասում, ժողովուրդ ջան, ուրեմն ասեմ, ամեն ինչի տեղյակ եղեք դուք, հա, հա, շարվեք, ահա, ուրեմն այդ ամեն ինչը լելուց հետո ոստիկաններին ես ասեցի, հնարավոր է ես իշտեմ մի հատ գոնե ներքևը, ամենան ներքև, ինձի տարեք ներքև, ես տենամ ներքև ինչ ա կատարվում, ոստիկաններ ինձի չեն մերժե, ոստիկանության մեքենայով տարել են ամենան ներքևը, տեսել ենք, որ ռստներից հրամանատար չկա, զինվորներ են կանգնած, նորից ինձի բարձրացրել են վերև, սաղ ասեմ ինչ ա եղել, սենց հատիկ հատիկ, որից, որ իմ ընկերներից մարդ կար, որ ոստիկանների հետ շատ մոտ էր, ինքն էլ միջնորդեց, որ ես գնամ, ինչ-որ մի հատ արդյունքի հասնենք, ասեմ, որ տեղյակ լինեք, միջև վերջ լիովին,
Այսինքն ես իմ գործը, մենք մեր գործը, արել ենք լիովին արդար, լիովին արդար։ Այդ որ ասում են, ես եկա, իրանք ուզում էին ասնեին, ոստիկան ինձի հարց տվեց, ասեց, ուզում եք ասնեք, ես էլ ասի, չէ, չէ, հետի որ տենց ձևակերպում են, ուրեմն ասեմ, որ չեն կարա տենց բան ձևակերպեն, հետի շարա, սենց ասեմ, կոնկրետ շարա, ուրեմն իրանք եկել էին, երևի հենց դրա համար։ Ուրեմն եկել էին հենց դրա համար։ Ուրեմն ձեզի մի բան էլ տեղեկացնեմ, ժողովուրդ ջան, որ եթե իմանաք, իհարկե ձեզ ամեն ինչ պիտի ասեմ ես, որտեղ հասցրեցին դրան արդեն։ Հա, դրանից հետո գնացինք բիսետկի մեջ նստենք, հա, որ այնտեղ հարմար էր մեզ էլի, մի քիչ նստելուց հետո տեղեկացին դրոնա, նայեցինք վերևում դրոնա, որը որ եկավ մեզ նկարեց դրոնը, դրոնը եկավ մեզ նկարեց, մենք բոլորս տեսանք, որ նկարեց, նկարելուց հետո գնաց դեպի Ադրբեջանի կողմ, հասկանում եք ինչ եմ ասում, որ դրանից հետո իրանք կարանգան և տարակաստեն մեզ, ես իմ ապահովության համար, որ էտի աշկս տեսելա, էտի ես գիտեմ ինչա, դրանից հետո ես տղեկին ասեցի, տղեկ ջան, եկեք գնանք ավելի ապահով տեղ, և ես իրանց տարա ավելի ապահով տեղ, չտարա, մենք բոլորս որոշեցինք և գնացինք ընդեր, ժողովուրդ ջան, մեզ հետ եղել են լրագրողներ, նեղացրել են լրագրողներին լիովին, հետի ես վերջում եմ իմանում, դա էլ ասեմ, անկեղծ չեմ իմացե, լրագրողներին, որ շատ խիստ վիրավորել են, այդ նույն մարդիկ, հա, ու այսօր զանգել են ինձի լրատվականից և ասել են ինչի համար եք վիրավորել, ուրեմն դա էլ ասեմ, հա, ես լրատվականին ներողություն խնդրեցի և ասի ես տեղյակ չեմ, ու իրոք տեղյակ չեմ, այդ նույն լրագրողները որ կան, որ հենց իրանց հարցնեք, իրանք կիմանան, շատ բանիստ, այսինքն եկան ինձի քանդեն գնան իրանք, ուրեմն ամենակարևորը ասեմ ձեզի, ժողովուրդ ջան, որ չեմ հիշում էլի, նոր տղեկին հետ եմ հարցնում, հիմա բոլորը, սաղս իրարետ ենք, հենց հիմա, ուրեմն եթե մենք եղել ենք 120-130-ը քի չեմ ուշում, սուտ չեմ ուզում ասեմ, իրանք որ ասում են, իրանք մի 7-8%-ով ստեղից գնացել են, իսկ բոլոր մնացած բոլոր տղերքի հենց հիմա ինձ հետ են, մենք իրար հետ ենք, հենց հիմա, դրա հետ միասին Եռաբլուրի երթումը, որ մենք կերել ենք, միջև հիմա, մոտավորապես կասեմ ձեզի, միջև հիմա դաշտում, այսինքն դաշտ է էլի, բա ինչա, դաշտում ապրում ենք, միջև որ մենք հասնենք մեր նպատակին, ինչ որ խոսքենք տվել Եռաբլուրին, ինչի համար մարակրկիտ ես ամեն ինչին ասեցի, այո, հիմա էլ եմ ասում, մենք չենք գնում ընդեր, որ ոստիկանների հետ կրվենք, տանք ջարդենք, փշրենք, անցնենք ներս, ուրեմն լավ, տվեցինք ջարդենք, փշրեցինք, եթե տակ այդ շլամբավուն ջարդեք ու անցնեք ենքում, ադրբեջանական բոլոր դիրքերը ընդենքան, վերջը, շատ է, որ մենք առանց զենքի մտնենք ընդեր, բոլորս կկոտորվենք, հասկանում եք, դա խելքով մարդը տենց բան չի անում, իսկ ես արեցի շատ գրագետ, որ հանգարց մի հատ տեղու գլխից մի հատ մաշ չպակասի, ու էլի ենք անելու, էլի ենք փորձելու, որ չերես ռուս, ռուսը մեզի օգնի, որ մենք կարողանանք այդ ֆուրերը անցկացնենք, իսկ իրանք եկել են Երևան, հենց երեք, հացից հետո, նստել են այդ 7-8 հոգով, իրար հետ հավաքվել են, նստել են, եկել են Երևան ու իրանց տաների մեջից լայք են անում, Սակոն էս արեց, ուրեմն Սակոյի հետ սաղ տղերքը մնում են, միջև վերջ ավելի ավելացել են, ու միջև վերջ մնալու ենք մենք իրար հետ, դա էլ եմ ասում, ու իրանք իրանց պատասխանը անպայման տալու են, ժողովուրդ ջան, նենց որ ուզում եմ բոլոր ազգիս տեղյակ պահեմ, ամբողջ ազգիս ուզում եմ տեղյակ պահեմ, իմ մասին, ով վատբանք խոսա, ով վատբանքը գրի, միջև վերջի պատժով իրան կոմենտներ գրեք, ինչ ուզում եք ասեք, որովհետև ապրում եմ մաքուր, անում եմ արդար, ժողովուրդ ջան, հենց հիմա էլ այդ նույն իմ տղերքի հետ հողերի վրա պարկած ենք ու սպասում ենք այդ օրվանը, որ նորից փորձենք օգնենք արցախցիներին, արցախցիներ ջան, մենք ձեր հետ ենք, մնալու ենք միջև վերջ, մենք երևի բոլորս հասկացանք, և բոլոր տղաների կողմից բարև եք, ժողովուրդ ջան, պեչիտ, բարև ենք, բարև ենք, բարև ենք, ճան ապահովել ենք,
ցամերը տանեմ, մենք ստե հավաքված, մենք այս դաշտի մեջ քնում ենք, հելնում ենք ու մտածում ենք ամենաճիշտ ճանապարհը որն է, ամենաճիշտ ճանապարհը որն է, որ մենք Արցախին օգնենք, մենք չենք գնում հետ, Երևան մեր տների մեջից լայքանում, մենք, հա, պայքար առանց նահանջի, միջը վերջ, ժողովուրդ, հնեց որ, պայքար առանց նահանջի, Երևի լսվեց, ժողովուրդ ջան, մենք ձեր հետ ենք, մենք ձեզ շատ սիրում ենք, Արցախցիք, մենք ձեզ սիրում ենք, դուք մերն եք, Արցախը, Հայաստանը, ցավները տանեմ, ես տեսա մի քիչ շատ ինձի թերագնահատին, մի քիչ շատ ասին, Սակոն սենց, Սակոն սկսել է, Սակոն էլ պարսնելու է, միշտ իմացեք, Սակոյից առաջ էլ, մի ինգեք, Սակոնը նենց աղբերներ ունի, որ սաղ ազգասերը, հայասեր տղեկ են, չեմ ուզում, պրոստը չի կարելի, սենց կամերան ֆռստեմ, բոլորին ցույց տամ, կգա այդ օրը կտենաք, ժողովուրդ ջան, մենք միջև վերջ ամուր ենք, ամուր էլ մնալու ենք, մեռնեմ ձեր կյանքին, հանգարց իմ արդարության հետ, թո ոչ մեկ չխաղա, հանգարց թո իմ անունի հետ, ոչ մեկ չխաղա, ժողովուրդ ջան, խնդրանքս ձեզ, առաջի անգամ իմ կյանքում, ով ինձ կթերագնահատի, ով հիմար բաներ կգրի, հիմար բաներ կխոսա, ամենավերջի ձևով իրանց ստորացրեք, քաշեք իրանց նկարները, գցեք սայթերը, ու ինչ գիտեք գրեք տատը, ցավները տանեմ, դու գիտեք, ես ձերն եմ, դուք էլ իմն եք, արեք, դա իմ խնդրանքն է, դե ես ձեզ պատճում եմ, ես ձեր հետ եմ, միջև վերջ էլ մնալու եմ ձեր հետ, ու ինչ խոսք եմ տվե, պայքարելու եմ, որ անեմ, ժողովուրդ ջան, ամեն հնարավորություն օգտագործելու եք, իմ աղբերների հետ միասին, իսկական աղբերները ստեն, ցավները տանեմ, հիմա բարի գիշեր ձեզ, լավ եղեք, ցավները տանեմ, ժողովուրդ ձերեր տանեմ,